Հայաստանում երեխաների ու դեռահասների մոտ տարեկան առաջնակի քաղցկեղի 80-ից 100 դեպք է գրանցվում։ Երեխաների շուրջ 70%-ը հաղթահարում է քաղցկեղը, որ հիմնական բուժման ավարտից հետո նրանց կարճաժամկետ ու երկարաժամկետ հսկողությունը առավել կանոնակարգվի, առաջիկայում Արյունաբանական կենտրոնում կգործի քաղցկեղը վերապրածների կենտրոն։ Հիմնական բուժումը ավարտելուց հետո, երբ որ մենք արդեն արձանագրում ենք հիվանդության ախտադադար, երեխաները անցնում են հսկողության։ Հսկողության մեջ ներառում են, որ երեխաները պետք է անցնեն որոշակի պարբերականությամբ հետազոտություններ, ամիսը 1, 3 ամիսը 1։ Այն կօգնի բարելավել նրանց կյանքի որակը, կնպաստի հնարավոր երկրորդային քաղցկեղի վաղ ախտորոշմանը, կկանխի հետվիրահատական վաղ և ուշ բարդությունները։ Մենք հետևում ենք լավագույն դեպքում մեր արևմտյան գոլեգաներին, ամենտեղ գրեթե այսպիսի կենտրոն կա, որտեղ հսկողության տակ են գտնվում բոլոր այն հիվանդները, որոնք հաղթահարել են քաղցկեղը եւ կյանքի տարբեր պարագաներում, ասենք հղիությունը, վիրահատությունը, բժշկական այլ լուրջ միջամտություններ են, որի ժամանակ անհրաժեշտ է լինում նաեւ օնկոլոգի կոնսուլտացիա, իր բուժող բժիշկը կամ որևէ մեկը, որ զբաղվում է վերապրածների խնդիրներով, ինքը ուղենիշները ճշգրտում է։ Նախատեսվում է ստեղծել քաղցկեղը վերապրած երեխաների և դեռահասների տվյալների բազա։ Հսկողությունը կիրականացվի միջազգային չափանիշներին համապատասխան։ Լինելու է մանկական ռուսկաբան, որ անցկացնելու է ամբողջ երեխաներից հսկողությունը, կազմակերպելու է, պլանավորելու է քաղցկեղ ավարտած երեխաների հսկողությունը, լինելու է այսպես ասած բուժքույր, որը կանոնակարգելու է երեխաների այցը, այսինքն լինելու են հետադարձ զանգեր ծնողներին, երեխաներին, որպեսզի նրանք իմանան, որ այսօր այս ժամին նրանք ունեն անցնելու հետազոտություն մեր կլինիկայում։ Ըստ կարիքի երեխան նաև կուղղորդվի նեղ մասնագետի մոտ։ Օնկոկենտրոնը վերապրածների կլինի մի քանի սենյակ։ Մենք կաշխատենք, կտեսնենք, թե ինչպիսի հոսք կապահովի։ Հետագայում արդեն կորոշվի, թե մեր ինչ մասշտաբների հետ գործ ունենք եւ ինչ պիտի անենք։ Կենտրոնում նաև հոգեբանական աջակցություն է տրամադրվելու եւ 6 ամիսը մեկ երեխայի հոգեվիճակի գնահատում կարվի։ Այս ամենը մենք վերցրել ենք, խորհրդակցել ենք միջազգային էքսպերտների հետ, մի շարք երկրների, Ամերիկայի եւ Եվրոպայի մի շարք երկրների հետ, ունեցել են կոնսուլտացիաներ, մասնակցել են խորհրդատվություններ, մենք մասնակցել ենք մի շարք կոնգրեսների։ Իդեպ մայիսին մեր երկրում կանցկացվի մանկական ու ռուսկաբանության միջազգային միության ազգային կոնգրեսը, որի ընթացքում ելույթներ կունենան մի շարք առաջատար մասնագետներ տարբեր երկրներից։ Նարէ Ոսկանյան, Էդմոնդ Հակոբյան, լուրեր։